հիմա գտնվում են գնունու շուկայի հանրահայտ այդ հատվածում, որտեղ ապամոնտաժվել են կրպակներ, որոնք որ տեղադրված էին առանց թույլատվության։ Այդպիսի կրպակներն ու տաղավարները շուրջ 30-ն էին։ Այն, որ դրանք պիտի ապամոնտաժվեին, նորություն չէր։ Գործընթացը սկսվել էր դեռ 3-4 ամիս առաջ։ Քաղաքապետարանի քաղաքաշինության եւ հողի վերահսկողության վարչությունից են տեղեկացնում։ Հատվածի տնտեսվարողների հետ մեր կողմից իրականացվել են իրազեկման աշխատանքներ, որ նախատեսվում է ապամոնտաժման աշխատանքներ իրականացնել։ Դրանից հետո եղել է նաև հանդիպում, որտեղ տնտեսվարողները նաև ժամանակ են խնդրել Երևանի քաղաքապետարանից որոշակի, որպեսզի իրենց գործունեությունը ինչ-որ չափով շարունակեն եւ այդ ընթացքում նաև իրենց բիզնեսի տեղափոխման հարց քննարկեն, եթե դրա ցանկությունը իհարկե իրանք ունեին։ Ըստ պայմանավորվածության ժամկետը եղել է մինչև սեպտեմբերի 30-ը։ Հաջորդ օրն անմիջապես համապատասխան որոշմամբ կառույցները քանդվել ու հեռացվել են։ Ապամոնտաժման պահին արդեն, ինչպես պաշտոնյաներն են պատմում, բոլորն իրենց գույքը տեղափոխել էին։ Բնականաբար անհամաձայնություն եղել է տնտեսվարողների կողմից, բայց իրենք գիտեն, որ անխուսափելի է մենք մեր աշխատանքը պետք է իրականացնենք։ Այստեղ ոչ մի դեպքում ոչ մի տնտեսվարողի կամ բիզնեսի դեմ չի այս ամեն ինչը։ Այս ամեն ինչը օրինականության հետ է կապված, այսինքն մենք հորդորում ենք եւ շատ ուզում ենք, որ մեր տնտեսվարողները համայնքային հողի վրա գործունեություն ծավալելուց շարժվեն օրենքի համաձայն։ Շուրջ 2 տասնամյակ այս տարածքում եղած եւ այժմ ապամոնտաժված շինությունները ապօրինի էին։ Տարածքում դեռ էլի տաղավարներ ու կրպակներ կան, սակայն դրանց պարագայում խնդիրն այլ է։ Այդ կրպակները, որ տեղադրվել են, դրանք նաև վարձակալության պայմանագրեր են կնքվել Երևանի քաղաքապետարանի հետ, որը տարել են կադաստրում պետական գրանցմանը ներկայացել, այսինքն ինչ է նշանակում, որ ըստ վկայականի կրպակը սեփական է, հողը վարձակալությունը։ Վարձակալության ժամկետները բոլորին լրանում է։ Ուղղակի որևէ այնտեղ կան պայմանագրեր, որոնց իրավունքները դադարեցված չեն, եւ այդ իրավունքները կդադարեցվի, նաեւ այդ տնտեսվարողներին կառաջարկենք, որ իրենց կրպակները տեղափոխեն։ Շինություններից ազատված տարածքը կբարեկարգվի եւ կծառայի քաղաքացիներին, վարչական շրջանի ղեկավարն է շեշտում։ Ոնց որ մենք ենք ասում, մենք իրականում ոչ թե ապամոնտաժում քանդում, ինձ թվում է շատ լավ արտահայտություն է մաքրելը։ Մայթերը մաքրվում են, մայթերը վերադարձվում են հետիոտներին, մարդկանց, որպեսզի ավելի անխոչնդոտ շարժվեն։ Ապամոնտաժումների հերթականությունը որոշում են նաև մարդկանց հոսքով պայմանավորված։ Օրինակ այս հատվածով Վազգեն Սարգսյանի անվան մարզադաշտ շատ են գնում։ Պաշտոնյաները նշում են, ապամոնտաժման աշխատանքները շարունակական են լինելու։ Էմմա Վարդանյան, Արտակ Գևորգյան, լուրեր։